Հայ մայրիկը փորձում է ընդամենը 25 րոպեում հասցնել խոսել հնարավորինս շատ թեմաներից։ Հիմա թող ուշադրությունը լարեն բոլոր այն մայրիկներն, ու համար երեխայի սննդակարգը անչափ կարևոր է։ Ամեն թողարկման ժամանակ ես փորձում եմ ներկայացնել մեկ սննդամթերք՝ երեխայի սննդակարգ, դրա ներմուծման ճիշտ ժամանակը, դրա օգտակար և վնասակար կողմերը։ Այսօր խոսելու ենք վարսակի մասին։ Առհասարակ շիլաների թերևս միակ թերի կողմը դրանց համն է։ Երեխաներ կան, ովքեր հրաժարվում են շիլաներից հենց համի պատճառով, բայց ցանկալի է, որ ձեր փոքրիկը ստանա հնարավորինս բազմազան շիլաներ։ Վարսակի շիլա փոքրիկին տվեք սկսած 6-7 ամսականից։ Պատրաստեք կաթից մի փոքր պինդ շիլա և փոքրիկին տվեք միայն 1 թեյի գտալ։ Ստամոքսի խանգարում չնկատելու դեպքում ավելացրեք չափաբաժինը, հաջորդ օրը տալով 2 գտալ, և այսպես շարունակ։ Վարսակը մեծ քանակությամբ ածխաջրեր է պարունակում, իսկ ինչպես հայտնի է, ածխաջուրը էներգիայի հիանալի աղբյուր է։ Վարսակը նաև բազմաթիվ միկրոէլեմենտներ ու վիտամիններ է պարունակում, որոնք կարգավորում են նյութափոխանակությունը։ Վարսակի շիլան թեև օգտակար է, բայց այն գլյուտեն է պարունակում, որը կարող է երեխայի մաշկին կարմրություն, ցան առաջացնել։ Նման դեպքերում խորհուրդ է տրվում վարսակի շիլան հանել երեխայի սննդացանկից մինչև 1.5-2 տարեկանը։